Դիագնոստիկ բուժմիավորումում բացվել է թվային պոզիտրոն էմիսիոն համակարգչային տոմոգրաֆիայի բաժանմունքը։ Բացմանը ներկա էր նաև առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը։ Նախարարը բժշկական հետազոտությունների և ախտորոշման զարգացման տեսանկյունից կարևորել է բաժանմունքի բացումը ոչ միայն մեր երկրի, այլև տարածաշրջանի համար։ Առաջին պացիենտը եղել է ապրիլին։ Խտությունը դեռևս մեծ չի։ Մենք կարող ենք տասնյակ անգամ ավել ծառայություն մատուցել, բայց դեռևս ունենք դեպքեր, որ լսում ենք, որ մեր կարիք ունեցող պացիենտները մեկնում են Վրաստան։ Վրաստանի դեմ ոչ մի բան չունենք, շատ ենք սիրում այնտեղ հանգստանալ, բայց պետքան այնտեղ անցնելու իմաստը չեմ հասկանում, առավել ևս, որ որակով իրանք չեն կարող առավել լինել, անգամ զիջում են այսօր։ Առողջապահության նախարարության ուռուցքաբանության գծով խորհրդատու Հայկուի Գյոգչյանի խոսքով նման հետազոտություն անցնող հիվանդներն այլևս չեն մեկնի արտերկիր, քանի որ արդեն հնարավորություն է ստեղծվել հետազոտություններն անցնել մեր երկրում։ Եթե սովորական համակարգչային շերտագրումը դա անատոմիական հյուսվածքների նկարագրություն է, ապա պետսկանը կամ պետկատեն նա բացի անատոմիական նկարագրությունից նաև ցույց է տալիս տվյալ հյուսվածքի նյութափոխանակությունը։ Բնականաբար որպես մեթոդ շատ ավելի զարգացած մեթոդ է։ Այս սարքը հնարավորություն է տալիս ինֆորմացիա քաղել հիվանդի օրգանիզմի մասին։ Առաջին պետկատե ապարատն է Հայաստանը, որ ունի թվային դետեկտորներ։ Դա բերում է նրան, որ ավելի լավ պատկերներ ենք տեսնում, ավելի լավ տարածական կողմնորոշում ունենք, հնարավորություն է ստանում հայտնաբերվել շատ ավելի փոքր հանգուստներ, քան սովորական պետկատե սարքերով էր նախորդ սերնդի։ Բացի այդ, որ հիմնական կոնտինգենտը իրենց ներկայացնում են օնկոլոգիական պացիենտները, բացի այդ հնարավորություն ունենք նաև հետազոտելու տարբեր բորբոքային հիվանդությունների պացիենտներ, հատկապես դրանք կլինեն տարբեր պրոտեզներ, կլինեն նրանք սրտի պրոտեզներ կամ հենաշարժ համակարգի պրոտեզների բորբոքումների ժամանակ։ Բժիշկների առումով ունենք երկու բժիշկ, բայց աշխատում է բավականին մեծ թիմ, քիմիկներ ունենք, ինժիներներ ունենք, որոնք վերապատրաստվել են Ամերիկայում, մենակ այդ բաժանմունքում մոտ մի 15 հոգի աշխատում է։ Սարքն ունի բարձր զգայունություն և ճշգրտություն, հագեցած է արհեստական ինտելեկտի հիման վրա ստեղծված պատկերների վերամշակման ծրագրերով, որոնք թույլ են տալիս պացիենտին անհրաժեշտ ներարկվող ռադիոակտիվ նյութի նվազմանը զուգահեռ ստանալ էլ ավելի որակյալ պատկերներ, ինչպես նաև հայտնաբերել ուռուցքային շատ ավելի մանր ախտահարումները։ Նյարդային համակարգի գլխուղի հետազոտությունները ունենք կատարած մի քանի հետազոտություններ, և ստացած պատկերները շատ հիանալի են, հնարավոր է գնահատել ենթակեղևային կորիզները, որոնք նախորդային սարքերով այդքան էլ լավ չեն տարբերակում շրջակա հյուսվածներից։ Դա կբերի նրան, որ հնարավոր նաև հայտնաբերել նյարդային համակարգում արկա մետաստազները, որոնք շատ դժվար են երևում, բայց հնարավոր են։ Դա հետազոտությունները ցույց կտան, մյուս կողմն այն է, որ մեզ ներդրում կարող ենք ունենալ նաև նեյրոդեգեներատիվ հիվանդությունների ախտորոշման և բուժման գնահատման համար։ Պետսկանի մասով պետք է ասեմ, որ պետպատվերը դա փոքր, միջև 16 տարեկան երեխաների համար կա, բայց մեծահասակների համար չկա, ապագայում ինչ կլինի, չեմ կարող հարցին պատասխանել։ Իհարկե, մեր անհատական ապահովագրության, որ հիմա մենք մտնում ենք, բավական հարցեր փակվելու են այս շրջանակներում։ Եվ այսպես, պետկատե ուռուցքային հիվանդությունների ախտորոշման կարևորագույն այս մեթոդը կօգնի և հիվանդներին, և բժիշկներին ունենալ և հավաքագրել տեղեկություններ, սկսած քաղցկեղի առաջնային հայտնաբերումից, տարածվածության գնահատումից, մինչև բուժման արդյունավետության գնահատում և հսկողություն։ Նարնեղ Ղուկասյան, Մերուժան Հայրապետյան, Երկիրն Այսօր։